Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, տիկնակ և պարոնակ, ուրախ եմ ձեզ տեսնելու և այս առիթի համար, ինչի վրա կուզենայի հրավիրել ձեր ուշադրությունը 2021 թվականի հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցան արտահերթ խորհրդարանական ընտրություններ և պիտի արձանագրեմ, որ մեր Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ ընտրությունները ծառայեցին որպես ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու գործի։ Սովորաբար մեր հիշողությունը այն մասին է, որ ընտրությունները մեր երկրում հարուցում են ներքաղաքական ճգնաժամեր և թերևս ամենաաղմկոտ ներքաղաքական պրոբլեմները մեր երկրի պատմության ընթացքում ծագել են հենց ընտրություններին հաջորդող շրջանում և սա առաջին դեպքն է, երբ ընտրությունները ծառայում են ճգնաժամը հաղթահարելու գործիք և ոչ թե ճգնաժամի առաջացման առիթ։ Սա շատ կարևոր արձանագրում է, ընդ որում ես պիտի ասեմ նաև, որ մեր երկրում 2020 թվականի պատերազմից հետո շատ լուրջ քննարկումներ սկսվեցին այն մասին, թե ինչքանով է խորհրդարանական կառավարման համակարգը պատե Հայաստանի Հանրապետության համար, և իսկապես այդ քննարկումների համար կային առիթներ և պատերազմական գործողությունները և անվտանգային իրավիճակը իսկապես բոլորին և բոլորիս դրդում էր մտածել այդ մասին։ Բայց պիտի արձանագրեմ, որ խորհրդարանական տեղի ունեցած ընտրությունները, որոնք իմիջիայլոթ շատ կարևոր եմ համարում, որ երկրորդ անգամ անընդմեջ Հայաստանի պատմության մեջ տեղի ունեցած ընտրությունները միջազգային դիտորդների կողմից գնահատվեցին որպես ազատ մրցակցային և ժողովրդավարական, ինչը նույնպես աննախադեպ է մեր երկրի պատմության մեջ, նախկինում երբեք մեր մոտ ընտրությունները այդպիսի գնահատականի չեն արժանացել։ Եվ հաջորդ հանգամանքը, որի վրա կուզենայի ուշադրություն հրավիրել, որ այս ընտրությունները, որոնք տեղի են ունենում ետ պատերազմական շրջանում, գեներացրեցին շատ կարևոր քաղաքական բովանդակություն։ 2020 թվականի պատերազմից հետո շատ կարևոր էր արձանագրել այն ուղենիշները, որոնց ուղղությամբ Հայաստանի Հանրապետությունը պետք է շարժվի։ Եվ պիտի նաև խոստովանեմ, որ քաղաքական դաշտում և քաղաքական էլիտայի շրջանում այս հարցերի պատասխանները այնքան էլ ձևակերպված չէին, և այս ընտրությունները առանձնահատուկ են նրանով, որ նրանք գեներացրեցին կոնկրետ քաղաքական բովանդակություն։ Ստացվեց այնպես, որ առնվազն մեր քաղաքական ուժի պարագայում նախընտրական քարոզարշավը ոչ այնքան նախընտրական քարոզարշավ էր, որքան երկխոսություն, խոսակցություն մեր հանրության հետ, որտեղ մեր քաղաքացիները ոչ միայն լսողի, այլև ասողի դերում էին, և մենք շատ հաճախ էինք լինում իրավիճակներում, և որ ոչ թե մենք ելույթ էինք ունենում, մարդիկ լսում էին, այլ մարդիկ խոսում էին, մենք էինք լսում, թե իրենք ինչ են մտածում ընթացիկ իրավիճակի նախորդ 30 տարվա մեր պատմության մասին, և այս հանգրվանում այս գործընթացում էր, որ ըստ էության ձևավորվեց և ձևակերպվեց այն ռազմավարությունը, որը Հայաստանի Հանրապետության կառավարություն արձանագրեց իր ծրագրում, և մենք դա ձևակերպում ենք հետևյալ կերպ Հայաստանի և մեր տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու անհրաժեշտությունը և ռազմավարությունը։ Իհարկե, այս ռազմավարությունը նաև արժանանում է քննադատության, և դա հասկանալի քննադատություն է, չնայած այն բանին, որ մեր ժողովուրդը հստակ ձևակերպել է մանդատը այսպիսի օրակարգ իրագործելու համար, այնուամենայնիվ այդ օրակարգը քննադատության է արժանանում, և սա հասկանալի է, որովհետև ամեն օր իրադարձություններ են տեղի ունենում և ունենք շարունակվող իրադարձություններ, որոնք մեծ հաշվով կասկածի տակ են դնում այդ ամենը, թե ինչքանով է ընդհանրապես հնարավոր խաղաղությունը մեր տարածաշրջանում, ինչքանով է դա պատե և համարժեք օրակարգ այն իրավիճակին, որ մենք այսօր ունենք, հատկապես ետ պատերազմական շրջանում
Հայաստանի Հանրապետության շուրջ եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ։ Ընդհանրապես կա ավելի մեծ հարցադրում եւ շեշտադրում, որը պիտի շատ կոնկրետ պատասխան ստանա։ Ընդհանրապես ինչքանով է ժողովրդավարությունը ի վիճակի ապահովել անվտանգությունը եւ անվտանգ խաղաղ զարգացումը։ Բայց պիտի ընդգծեմ, որ մենք հստակ, մեր դիսկուրսումը հստակ է, որ ի հեճուկս բոլոր այն հանգամանքների, որոնք կասկածի տակ են դնում խաղաղության օրակարգի մրցունակությունը, մենք հետևականորեն պիտի առաջ շարժվենք այդ ճանապարհով, եւ ուզում եմ ընդգծել, թե ինչպես ենք մենք տեսնում խաղաղության օրակարգի իրագործումը։ Նախ մենք կարծում ենք, եւ մեր դիսկուրսումը այս առումով չի փոխվել, որ պետք է որդեգրենք փոքր քայլերի քաղաքականություն, չստապելով սահմանել այնպիսի բարձր նշաձողեր, որոնք կլինեն անհաղթահարելի։ Բայց մյուս կողմից մեզ անհրաժեշտ են կոնկրետ արդյունքներ եւ կոնկրետ գործընթացներ, եւ այս առումով մենք շատ կարեւոր ենք համարում խաղաղ գործընթացի վերականգնումը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղությամբ, եւ պիտի արձանագրեմ, որ շատ կարեւոր իրադարձություն է տեղի ունեցել սեպտեմբերին Նյու Յորքում տեղի ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը, որ այդպիսի առաջին հանդիպումն է վերջին 1 տարվա ընթացքում, եւ պիտի արձանագրեմ, որ մենք դրական ենք գնահատում այդ հանդիպումը, կարծես թե Ադրբեջանից նույնպես դրական գնահատականներ են հնչում։ Հաջորդ խնդիրը, որի մասին պիտի կարևոր համարեմ նշել, դա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացն է, որի վերաբերյալ մենք արդեն շատ երկար ժամանակ պատրաստվում ենք այդ գործընթացը սկսել եւ պատրաստակամություն ենք ցուցաբերում, եւ այդ գործընթացը պետք է սկսել հնարավորինս արագ, բայց որպեսզի դա տեղի ունենա, շատ կարեւոր է, որ դրա համար պատշաճ պայմաններ ձևավորվեն, որովհետեւ շատ դժվար է պատկերացնել դեմարկացիայի եւ դելիմիտացիայի պրոցեսը մի սահմանագծի երկայնքով, որը նախ խախտված է բոլորովին վերջերս, եւ որտեղ անընդհատ ամենօրյա ռեժիմով կրակոցներ են տեղի ունենում։ Ցավոք սրտի մայիսի 12-ին սույն թվականի Ադրբեջանի զինված ուժերը խախտել են Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ թափանցել են Հայաստանի Հանրապետության տարածք, եւ մենք այս իրավիճակը պատկերացնում ենք լուծումը հետեւյալ կերպ, որ որպեսզի մենք կարողանանք հնարավորինս արագ սկսել սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը, մեր պատկերացումը հետեւյալն է, որ մասնավորապես այս հատվածում, որը ինչպես ասացի ձևավորվել է իրավիճակը բոլորովին վերջերս, եւ Ադրբեջանի եւ Հայաստանի զինված ուժերը խորհրդային ժամանակների սահմանագծից պետք է հայելային հեռավորության վրա լինեն, եւ տվյալ տարածքում օրինակ տարբերակներից մեկը միջազգային դիտորդների տեղակայումն է, որից հետո կամ որի համատեքստում կամ ընդհանրապես նաև զուգահեռ դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթաց սկսելը։ Շատ կարեւոր եմ համարում նաև խաղաղության օրակարգի իրականացման համար տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը։ Գիտեք, որ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը հենց տարածաշրջանի տնտեսական եւ տրանսպորտային կոմունիկացիաների բացման մասին է, եւ այնտեղ խոսք է գնում բոլոր կոմունիկացիաները բացելու վերաբերյալ։ Եվ ճիշտն ասած, մենք պիտի հենց այդ տրամաբանությամբ էլ առաջնորդվենք, որովհետեւ չեմ կարծում, թե օգտակար է բոլոր տրանսպորտային եւ տնտեսական կոմունիկացիաների բացման վերաբերյալ պայմանավորվածությունը փորձել վերակերպել եւ վերաձևակերպել որոշ տրանսպորտային եւ կոմունիկացիոն ուղիները բացելու օրակարգով։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է այս ուղությամբ առաջ շարժվել, եւ մեր ընկալումը հետեւյալն է, որ վերջին շրջանում նաեւ որոշակի հերրակա հաղորդակցություն կա Հայաստանի եւ Թուրքիայի կառավարությունների միջեւ։ Մենք իհարկե որոշ
նյուանսներ, եթե նյուանսների եթե չանդրադառնանք, երկուստ էլ պատրաստակամություն ենք հայտնում խոսակցություն սկսելու հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։ Այս ամենի համատեքստում մենք ունենք նաև շատ կարևոր հումանիտար խնդիրներ, մասնավորապես խոսքը այն մասին է, որ միջև օրս ցավոք սրտի Իհեճուկս նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության Ադրբեջանը չի վերադարձրել հայաստանցի գերիներին, պատանդներին եւ այլ պահվող անձանց, եւ մենք հույս ունենք, որ դա օր առաջ տեղի կունենա եւ այս հարցը կփակենք։ Իմիջայլոց պիտի նգծեմ, որ վերջին շրջանում նաեւ իր հարցազրույցներում Ադրբեջանի նախագահ բարձրացնում է ականապատ դաշտերի քարտեզների հարցը։ Ես պիտի ասեմ, որ մենք այս ընթացքում արձագանքելով գերիների վերադարձի դեպքերին, մենք նույնպես մեր քայլն ենք արել եւ ականապատ դաշտերի քարտեզներ ենք փոխանցել Ադրբեջանին։ Ես ուզում եմ մտցել, որ խոսքը այնպիսի քարտեզների մասին է, որոնք հումանիտար սպառնալիք են ներկայացնում իրենցից, այսինքն իրենք կոնկրետ անվտանգային նշանակություն այս պահին չունեն Ադրբեջանի եւ Հայաստանի կամ զինված ուժերին իրարից չեն բաժանում։ Մենք այդ քարտեզներից վերադարձել ենք, քննարկում կային մասին, որ այդ քարտեզների ճշգրտության հետ կապված հարց կա, մենք երբեք չենք բացառել, որ այդ քարտեզների ճշգրտության հետ կապված հարց կարող է լինել, բայց պիտի ասեմ, մենք տրամադրել ենք եւ տրամադրում ենք այն քարտեզները, որոնք մենք ունենք։ Սա շատ կարեւոր նրբություն է, որովհետեւ քարտեզի որակը կապված է քարտեզագրողի կատարած աշխատանքի որակից եւ նրա ընդունակություններից, եւ սա շատ կարեւոր հանգամանք է, որ մենք ոչ թե լավ քարտեզները պահում ենք եւ տալիս ենք, փոխանցում ենք վատ քարտեզներ, մենք փոխանցում ենք այն քարտեզները կոնկրետ տարածքների, որոնք մենք ունենք, եւ սա մեզ համար կարեւոր է ոչ միայն Ադրբեջանի հետ հարաբերություններում որոշակի վստահություն կառուցելու իմաստով, այլև շատ կարևոր է մեր այլ գործընկերների հետ մեր հարաբերություններում, որովհետև ըստ էության բոլոր դեպքերում մենք այդ փոխանցումը իրականացնում ենք միջնորդավորված, մենք Ռուսաստանի Դաշնության միջոցով, Միացյալ Նահանգների, Վրաստանի միջոցով ենք դա արել, եւ շատ կարեւոր է, որ այստեղ որևէ չարամտություն, ազդեցություն կարող է ունենալ նեգատիվ մեր գործընկերների հետ հարաբերություններում, եւ բնականաբար Հայաստանը այդպիսի գործելակերպ չի որդեգրել, եւ մենք պատրաստ ենք իհարկե այս գործընթացը շարունակել, եւ մենք հույս ունենք, որ այս համատեքստում նաեւ մեր բոլոր գերիների վերադարձի հարցը կլուծվի։ Ընդ որում, ես խոսում եմ ոչ միայն այն գերիների մասին, որոնց գերեվարված լինելու փաստը հաստատված է պաշտոնապես, այլև այն գերիների մասին, որոնց գերեվարված լինելու մասին մենք ունենք տվյալներ, բայց նրանց գերեվարված լինելու փաստը պաշտոնապես Ադրբեջանի կողմից հաստատված չէ։ Ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ իհեճուկս բոլոր մարտահրավերների իսկապես կա հնարավորություն մեր տարածաշրջանում խաղ զարգացման դարաշրջան բացելու որակարգը հետապնդելու եւ կոնկրետ արդյունքների հասնելու։ Իհարկե այս համատեքստում շատ կարեւոր է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը այն սկզբունքների եւ տարերի հիման վրա, որոնց շրջանակներում երկար տարիներ տեղի են ունեցել բանակցություններ եւ որոնք սեղանի վրա են դրվել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից, մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնել եւ շարունակում ենք հայտնել այդ ուղղությամբ շարժվելու։ Նոյեմբերից հետո ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները հանդես են եկել մի քանի հայտարարություններով, որոնց իմաստը հենց դա եղել, հայտնի տարերի եւ սկզբունքների հիման վրա հակամարտության կարգավորման շուրջ խաղ եւ տեվական կարգավորման շուրջ բանակցային գործընթացի վերսկսումը։ Մենք ողջունել ենք այդ հայտարարությունը, եւ ես դեռ հուլիսին եմ հայտարարել, որ Հայաստանը եւ բարձր եւ բարձրագույն մակարդակում պատրաստ է հանդիպումներ ունենալ, շփումներ ունենալ եւ շարժվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ։